Թաքնված գանձերը սպասում են քեզ Աջարաբեթում։ Այցելիր աջարաբեթ.com, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջարաբեթ.com, միշտ ստացիր ավելին։ Պարոն Քոչարյան, գիտենք, որ սեմինար քննարկում եք կազմակերպելու ՆԱՏՕ-ի վերաբերյալ, կխնդրեմ մի փոքր փակագծերը բացեք և մանրամասնեք, ինչին է նվիրված լինելու։ ՆԱՏՕ-ի շաբաթն է սկսվել այսօրվանից, քիչ առաջ մենք ազգային ժողովի նախագահի տեղակալի հետ հանդիպում ունեցանք պարոն Ապատուրայի հետ և քննարկեցինք ՆԱՏՕ-Հայաստան համագործակցության այդ ձևաչափի մեջ պարլամենտի անելիքների ԱԳԿՑ հիմնարար փաստաթղթի շրջանակում 17-19 թվականների կատարվածի և ապագա մշակվելիք այդ համագործակցության փաստաթղթի նոր իրողությունները հաշվի առած նոր մեր մշակումների մասին։ ՆԱՏՕ-ի շաբաթվա շրջանակներում ազգային ժողովը նոր ընտրություններից հետո առաջին անգամ իրականացնում է սեմինար քննարկում այն անելիքների մասին, որ առնչվում է Հայաստան-ՆԱՏՕ համագործակցությանը, և այդտեղ կարծում եմ մենք բավականին անելիք ունենք։ Այդ քննարկումը հրավիրված են ՆԱՏՕ-ի անդամ պետությունների դիվանագիտական կորպուսը, փորձագետներ, պարլամենտարիզմի մեծ ավանդույթներ ունեցող երկրներից, Գերմանիայից, Չեխիայից, մեր համապատասխան հանձնաժողովի գործընկեր կառույցների պատասխանատուներ, այնպես որ շատ հետաքրքիր քննարկում է լինելու, հաշվի առնելով, որ այսօրվա Հայաստանում շատ կարևոր է խորհրդանական վերահսկողության գործիքակազմի հնարավորությունների կիրառումը և այդ գործիքակազմի ավելի էֆեկտիվ ավելացումը, որը կավելացնի մեր երկրում ժողովրդավարական ինստիտուտների ուժը, հատկապես խորհրդանական վերահսկողության առումով, և քննարկումը ամսի 13-ի վերաբերվել է զինված ուժերի ու խորհրդանական վերահսկողության թեմային։ Կլինեն բազմաթիվ հետաքրքիր զեկույցներ, մտքերի փոխանակում, մեր հանձնաժողովը իր կազմով ակտիվ կմասնակցի այդ բոլոր քննարկումներին։ Ինքս կունենամ զեկույց այդտեղ, որտեղ մենք կներկայացնենք մեր տեսակետը, թե ինչպես ենք պատկերացնում այս իրողությունների մեջ պարլամենտի դերն ու նշանակությունը ըստ ուղությունների, ըստ իսկ ինչ վերաբերում է պաշտպանության և անվտանգության, այդտեղ ունենք հստակ պատկերացումներ, որը կներկայացնենք այդ քննարկման ժամանակ։ Պարոն Քոչարյան, ասացիք, որ շատ անելիք կա, այսինքն բաց տեղերը շատ են նախորդ իշխանության ներքո, այսինքն շատ խնդիրներ հնարավոր է լուծել, բայց չի արվել ըստ ձեզ, որոնք են հիմնական բաց տեղերը, թերացումները, որ պետք է հիմա արդեն փորձեք լուծել։ Իհարկե եղել են բաց թողումներ, որը չի արվել, աչքակապություն էլ է եղել, ամեն ինչ եղել է։ Այսօրվա Հայաստանում այդպիսի երևույթները մենք ընդհանրապես բացառում ենք, իսկ այն մեխանիզմները, որոնք մեզ հնարավորություն կտա վերահսկողական ֆունկցիաները իրականացնելով ուժեղացնել թե պաշտպանական համակարգը, թե անվտանգության համակարգը, թե նաև միաժամանակ դա հնարավորություն կտա կառավարությանը լինել ավելի ուժեղ, ավելի վերահսկելի և պարլամենտը կդառնա կառավարության համար մեկ գործընկերը, օգնելով այդ վերահսկողական ֆունկցիաները իրականացնելով, օգնելով նրան, որպեսզի կառավարության ներկայացրած ծրագրերը գործեն ավելի էֆեկտիվ և որակով։ Եվ անդրադառնալով մեկ այլ խնդրի, ՀՀԿ Միսկի խմբի համանախագահների վերջին հայտարարությունը բավական քննարկումների տեղիք հետևել, ես կուզեի մեջ բերել, կրկին վերահաստատում են համանախագահները լարվածության թուլացման և ռազմատնչ հեռետորաբանության նվազեցման կարևորությունը, բացի այդ անդրադառնալով նաև այլ հարցերի համանախագահները վերահաստատում են, որ արդար և տևական կարգավորումը պետք է հիմնվի Հելսինկյան եզրափակիչ ակտի առանցքային սկզբունքների վրա, այն պետք է ներառի լրացուցիչ տարեր, որոնք 2009-12 թվականներին առաջարկվել են, մասնավորապես այստեղ նշվում է, որ Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածքների վերադարձը Ադրբեջանի վերահսկողության ներքո Լեռնային Ղարաբաղի ժամանակավոր կարգավիճակը անվտանգության և ինքնակառավարման երաշխիքների ապահովմամբ։ Ըստ ձեզ, ինչու այս փուլում շեշտադրում արվեց նաև այս խնդրին և 2009-12 թվականների այս ուրեմն խնդրին առաջ բերվեց համանախագահների կողմից, և տարածքների հարցն էլ բավական քննարկվում է, ինչպես նաև ձևաչափի մասին կողմերին կոչ է արվում, որպեսզի ձևաչափի փոփոխության մասին միակողմանի որոշումներ չկայացվեն, հայտարարություններ չարվեն։
ուրեմն բնականաբար այսպեսի առաջարկներով, հայտարարություններով Մինսկի խումբը միշտ էլ հանդես է եկել, եթե հիշում եք բազմաթիվ ուրեմն տարբերակներ առաջարկվել բանակցող կողմերին, հիմա սա հերթական առաջարկն է, բայց մենք պետք է ելնենք մեր երկրի ներսում, մենք պետք է ուժեղանանք, մենք պետք է ուժեղացնենք մեր անվտանգության համակարգը, որովհետև դրանից է կախված, թե ինչպիսի հայտարություն կծնվի, եթե մենք թույլ ենք կծնվեն այլ հայտարություններ, եթե մենք ուժեղենք և մեր երկիրը կարգավորենք և մեր ինքնաիշխանություն ունի բավարար ուրեմն ուժ, բնականաբար հայտարարությունները կբխեն այդ իրողությունները հաշվի առնելով, այնպես որ այս հայտարարությունները կլինեն, կշարունակվեն և բանակցություններն են, խաղաղ բանակցություններն են, որոնք կբերեն որոշակի լուծումների, մենք պետք է լինենք շատ կառուցողական, գնանք ուրեմն խաղաղության, պաշտպանելով մեր ինքնիշխանությունը և մեր երկրի շահերը, և մեր անվտանգությունը պետք է բխի նրանից, թե մենք ինչքանով կլինենք պատրաստ այդ անվտանգության էլեմենտները ամուր պահելու։ Եվ առաջին հերթին ես կարծում եմ, որ մենք պետք է հաշվի առնենք բոլոր հայտարարությունները, բայց միաժամանակ մենք պետք է առաջնահերթորեն մտածենք մեր անվտանգության համակարգի ուժեղացման, առաջնահերթին դրա ամենակարևոր բաղադրիչը զինված ուժերի ուժեղացման, մեր երկրում անտարբերության մթնոլորտի հաղթահարման և մեր երկրի անվտանգության նկատմամբ ունենանք հստակ ընդգծված քաղաքացիական հստակ վերաբերմունք։ Պարոն Քոչարյան, պաշտոնական Երևանը պետք է շարունակի պնդել, որ Արցախը պետք է դառնա բանակցային բանակցությունների մաս և վերադառնա բանակցային սեղան, ինչպես նախկինում է եղել։ Այս պաշտոնական Երևանը այդ տեսակետը հնչեցրել է և ամուր պահում է այդ տեսակետը, ելնելով այն իրողությունից, որ Արցախը, երբ որ մասնակցում էր այդ բանակցություններին, նա ինքը պետք է վերջնական փուլում որոշումներ կատարող հանգույց է լինի։ Եթե Արցախը այդ պրոցեսից դուրս է մնում, ըստ էության որևէ փաստաթուղթ խնդրի վերջնական լուծման չի կարող տանել։ Եվ դա պետք է հասկանան և ադրբեջանական կողմը, որովհետև Հայաստանը կարող է բանակցել Հայաստանի ու Ադրբեջանի անվտանգությանը վերաբերվող հարցերին, բայց Արցախը ինքը հանդես է գալիս որպես ինքնուրույն միավոր, և մեր երկրի վարչապետն էլ բազմից ասաց, որ ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, և Հայաստանի անունից է ինքը հանդես գալիս, և ճիշտ կլինի, որպեսզի ձևաչափի մեջ ներառվի նաև Արցախը, և նախկինում նա եղել է, և կարծում եմ հենց այդ ժամանակ էլ շատ էֆեկտիվ քննարկումներ և լուծումներ առաջարկվել են, ուրիշ բան, որ մի դեպքում Ադրբեջանը չի համաձայնվել ինչ-որ լուծումների, մի այլ դեպքում մենք չենք համաձայնվել, այսօր ունենք այն իրողություն, ինչ որ ունենք, և Ադրբեջանի նախագահը, եթե հանդիսանում է փախս Արցախից դուրս եկած ադրբեջանական կողմի նախագահ, այսօր Արցախը ինքնուրույն միավոր է, քաղաքական միավոր է, և ստեղծել է իր պետական ինստիտուտները, և ինքը պետք է մասնակցից լինելով ինքը դառնա նաև այն սպասվելիք խաղաղության տանող որոշումների կրողը, այնպես որ այստեղ իհարկե մեր պետության կողմից հնչեցրած տեսակետները բխում են մեր երկրի և Արցախի ժողովրդի շահերից։ Այսինքն կարծում եք, քանի դեռ Արցախը չի դարձել բանակցային գործընթացի մի մաս և չի նստել այդ սեղանի շուրջ երկու պետությունների հետ, Հայաստանի և Ադրբեջանի, ռեալ այսպես տեղաշարժ այս գործընթացում չեն կարող ակնկալել, և նաև առաջիկայում սպասվում է Փաշինյան Ալիև հանդիպումը, այսինքն հանդիպումները տեղի են ունենում պարբերաբար Հայաստանի և Արցախի ղեկավարների միջև, սակայն այս պարագայում չեն կարող այսքան ակնկալել, որ ինչ-որ ռեալ դրական փոփոխություններ կարող են լինել։ Բնականաբար դուք այդ հարցը տալով շատ լավ գիտեք դրա պատասխանը։ Հիմա հարցը ինչ ասում եք, որ ես ասեմ, որ առանց մեկ ուրիշ, ասենք մենք պետք է որոշենք, թե Արցախը իր անվտանգության խնդիրները ինչպես պետք է միայնակ լուծի, ոչ, մենք մի ընդհանուր անվտանգության համակարգ ենք, և այստեղ Արցախի մասնակցությունը, պահանջը, որ հիմա դրվել է նոր իշխանությունների կողմից և մեր վարչապետի կողմից, դա արդարացի որոշում է բոլոր առումներով, և դա այդպիսի իրավիճակ մենք ունեցել ենք, կորցրել ենք, այ թե ինչի արդյունքում ենք կորցրել, ինչ հանգամանքներում, դա պետք է վերականգնել, որպեսզի այս գործընթացը բանակցային ունենա հեռանկար, եթե դա մենք չենք ներառում Արցախի մասնակցություն, ինքը ըստ էության որևէ հեռանկար չի տալիս, որպեսզի նա լինի ամբողջական։ Տեղյակ ենք, որ Ադրբեջանը նախատեսում է զորավարժություններ անցկացնել, և սա Փաշինյան Ալիև հանդիպումից առաջ է տեղի ունենում, սրա մեջ տեսնում եք որոշակի մեսիջ, ենթատեքստ։
գիտեք ինչ, Ադրբեջանի միշտ զորավարություններ անցկացնում, ինչպես նաև մեր պաշտպանական գերատեսչությունը անցկացնում զորավարություններ, դրանք անընդհատ պրոցեսներ են, հիմա ես ռիսկ կրկնում եմ, խնդիրը կայանում է նրանում, մենք մեր անվտանգության համակարգը շարունակաբար զարգացնելով կուժեղացնենք այն բոլոր նեգատիվ դրսևորումները, որ ինչ որ ժամանակաշրջանում ներառված են եղել այդ գերատեսչությունների մեջ, մենք դրանք առաջ կհաղթահարենք եւ կգնանք առաջ։ Կարծում եմ, որ դա անխուսափելի է, որտեւ եթե այդ խնդիրները մենք պետք է չլուծենք, Հայաստանը որևէ փոփոխություն բնականաբար տեղի պետք է չունեցած չլիներ։ Բայց այսօրվա Հայաստանի փոփոխությունները պարտադրում են մենք մեր տունը ներսից ուժեղացնենք, կառուցենք եւ առաջնահերթության մեջ ուժեղացնենք մեր անվտանգության համակարգը եւ առաջին հերթին մեր զինված ուժերը։ Տեսնում ենք, որ բավական մեծ քանակով նաև սպառազինություն է ձեռք բերվում վերջին շրջանում եւ ընդհանուր առմամբ տարիների ընթացքում ձեռք է բերվել, հատկապես վերջին շրջանում ակտիվություն է նկատվում այդ առումով, բացի սրանից առաջնահերթ ինչ խնդիրներ կան, որ պետք է լուծել նաև բանակում։ Բանակի հետ կապված խնդիրները մշտական ամենօրյա ուրեմն պրոցեսով լուծումների մեջ են եւ պարլամենտն էլ այսօր մեծ անելիք ունի, որպեսզի բանակի խնդիրները ստանան ավելի էֆեկտիվ լուծման ճանապարհային քարտեզ, եւ դա հենց պարլամենտական վերահսկողությունն է, որի հետ կապված մենք մշակում ենք ծրագրեր նաեւ պաշտպանական գերատեսչության հետ միասին, իսկ ամսի 13-ի մեր քննակումներին, որպես լրագրող եթե դուք գաք մասնակցեք, կտեսնեք ընդհանրապես մենք ինչ ուղղություններն ենք տեսնում առաջնահերթության մեջ եւ դրանց լուծումները ինչպիսի առաջընթաց կարող է ապահովել մեր զինված ուժերի համար, որովհետև վերջին հաշվով թեման նորից եմ կրկնում, վերաբերվում է խորհրդանական վերահսկողությունը, իսկ այդ վերահսկողությունը միտված է լինելու միայն մեր զինված ուժերի ուժեղացմանը։